каждая секунда уходила из моей жизни. Я понимала, что я умираю. Меня положили на обследование и обнаружили у меня злокачественную опухоль желудка. Я понимал, что 6 тысяч вольт – это смертельно. Я чувствовала, что умираю. Я уже смирилась с мыслью, что все равно я умру. Иисус тот же вчера, сегодня и вовеки. Чудеса Христа принадлежат также и вам. Будьте благословлены. Մարդու սովորությունն է այդպիսին։ Հրաշք անվանել կատարված ամեն բանը, ինչի բացատրությունը ինքը չգիտի և չի կարող մեկնաբանել։ Այսօրվա կենցաղային շատ սարքեր 100 տարի առաջ միգուցե հրաշք համարվեին։ Սակայն այսօր մենք չենք զարմանում դրանցով։ Եթե մարդու ստեղծածը կարող էր հրաշքի տեսք ունենալ, որքան ավելի հրաշալի են աստու գործերը, թե մեր, թե 100 տարի առաջ ապրած մարդկանց համար։ Փոքր հասակից զրկվել եմ հորից, այնուհետև մորից։ Անցավ որոշ տարիներ, ամուսնացա, կյանքս հետաքրքիր էր կարծես, հետո զրկվեցի ամուսնուս, զոհվեց ամուսինս, ես 2 տղաներ ունեմ, ու տղաները դժվար էր առանց ամուսնու, առանց ծնողների, կյանքը դարավ ինձ համար լրիվ անհետաքրքիր ու ապրում էի շատ դժվար պայմաններում, ճիշտ է, շրջապատված էի հավատարի մարդկանցով, հարազատներով էի շրջապատված, բայց կյանքը ինձ համար շատ դժվար էր, իսթվում էր արդեն դժողքի եզրին եմ հայտնվել, բայց հետո մի որոշ ժամանակից հետո Աստված գտավ ինձ ու կյանքս քիչ-քիչ դարձավ հետաքի, որովհետև Աստված իմ կյանքը լի է վկայություններով, Աստված ամեն ժամանակ, ճիշտ է, շատ դժվար էր ինձ համար, բայց Աստված ամեն ժամանակ ինձ հետ էր, ու ես ինձ մխիթարվում էր Աստված ամեն իրավիճակի համար, որպես զոհված ազդամարտիկի ընտանիք, Փարոսից ստացանք օգնություն, ալյուր, բայց որակը այն որակը չէր, որ կարող էի ինչ-որ մի բան պատրաստեի։ Ու ես այդ ժամանակ միայն խնդրեցի Աստծուց, Աստված ջան, խնդրում եմ այսօր ալյուրը դարձրու սպիտակ, որը որ հաճելի կլինի քո զավակի համար։ Ուրեմն ես հաճախում եմ Խասապետյան նվարդի խմբակը, ինքը օգնության ալյուր էր ստացել, ու այդ օգնության ալյուրը սև էր։ Ու ես գնացի իր անստում, ինքը այդ սև ալյուրից պատրաստել էր խմոր, ու ես տեսա, որ սև էր ալյուրը։ Ու ես խնդրելուց հետո Աստված հետաքրքիր ձևով հրաշ գործեց, ալյուրը դարավ, սև ալյուրը դարավ սպիտակ։ Գործի առումով նորից գնացի իր անստում, արդեն զանգեց, ասեց հրաշք է եղել, արի տես։ Ու երբ որ գնացի, տեսա այդ նույն սև ալյուրը, որից որ սարքել էր ինքը այդ խմորը, սպիտակ էր, ու իրոք որ հրաշք էր։ Ու աչքով ականատես եղանք այդ հրաշքին։ Ինձ համար մեծ հրաշք էր իրոք, որովհետև ես հետաքրքիր ձևով այդ ալյուրը օգտագործեցի շատ հաճույքով, որը պատրաստում է իմ երեխաների համար։ Կյանքը լի է ամեն ժամանակ հետաքրքիր իրավիճակները, որովհետև Աստված իրոք ամեն ժամանակ հետաքրքիր հրաշքներ է գործել իմ կյանքում, հետաքրքիր ձևով է գործել իմ երեխաների համար, ամեն իրավիճակից, ամեն պրոբլեմի ժամանակ, երբ որ խնդրել եմ Աստծուն, Աստված ինձ լիարժեք մատուցել է այն, ինչ որ ես ուզում եմ, որովհետև Աստված միշտ սերա, ուրախություն է, խաղություն է։ Ես այսօր ուղղակի միայն կարող եմ իմ շնորհակալությունը հայտնել, իմ գոհությունը հայտնել, իմ ուրախությունը հայտնել այն ամենի համար, որ Աստված ամեն ժամանակ ինձ հետ է եղել, իմ ընտանիքի, իմ երեխաների հետ է եղել, ու ամեն ժամանակ որբի այրի հետ է եղել։ Ես այսօր իրոք գնահատում եմ Աստծո կատարած ամեն գործերը, որը կատարել է իմ կյանքում, իմ ընտանիքում։ Ես այսօր ուղղակի միայն շնորհակալություն եմ հայտնում Աստծուն, որ գտել է ինձ, որ սիրում է ինձ և հոգատանում ամեն մի հարցերում։ Դարեր շարունակ արդիական են Աստծուն ճանաչող Սաղմոսերքուի խոսքերը։
դու տեսնում ես, քանի որ չես անտեսում ցավ ու նեղություն ունեցողին, որ քո ձեռքով բարի քատուցես։ Կարիքավորն իրեն քեզ է հանձնում, դու ես որբի օգնականը։ Աստված կարող է հասկանալ մեր ցավերը եւ բուժել բոլոր տկարությունները։ Հիսուսը հանուն մեզ թողեց երկնքի արքայությունը, ապրեց մարդկային կյանքի ամեն դժվարություններ եւ ճանաչեց, թե ինչ է ցավն ու հիվանդությունը։ Նա հասկանում է մեզ, երբ հիվանդ ենք ու տկար։ Ոչ մեկի համար նա չի խնայի իր բժշկությունը, միայն թե հավատանք։ Ուրեմն մի 2 տարի է առաջ անթատ այս խոդացավը ինձ տանջել է։ Գոտկատեղից մինչև ոտքիս վերջամասը բութ ցավ եմ ունեցել, ավոր տհաճ վիճակ։ Նույնիսկ քնելուց առաջ ինձ նեղություն էր տալի, չէի կարողանում հանգիստ քնեի։ Քնելուց առաջ պիտի շարժվեի, անթատ քայլեի, մի քիչ վարժություններ անեի, որ մի կերպ մի քիչ այդ ցավը թուլանար, կարանայի քնեի։ Ամեն օր գիշերները ինքը ցավի ձայներ էր հանում շարունակ ու արդեն ճիշտն ասած մի քիչ սովորական էր դարձել, բայց ես սրտիս խորքում հաստատ գիտեի, որ Աստված բժշկելու է։ Ու մի անգամ մի ծառայության ժամանակ ինքը հանկարծ ոտքը սկսեց փորձում էր գա, ծալում, բացում, փակում էր։ Ես հարցրեցի, ասեցի, այդ փորձում ես բուժվել է թե ոչ, ինքը ասեց, իսկ դու կասկածում ես։ Փաստորեն ինքն էլ սրտի խորքում ամբողջությամբ հավատում էր, որ Աստված պիտի բժշկի, ասեց, ոչ, ես երբեք չեմ կասկածել։ Ու ես զգացի ինչ-որ ջերմություն։ Նույն տեղով, որտեղ ցավը միշտ կար, այդ նույն մասում էց տակ, ոնց որ տակ հեղուկ։ Իմ մոտ զգացի այդ հեղուկի հոսքը, այտենց տպավորությունների մոտ։ Այդ օրը ծառայությունից հետո եկել եմ տուն, ուշադրություն չեմ դարձրել, որ քնել եմ, չեմ զգացել, որ ցավ չեմ ունեցել։ Մյուս օրը նոր առավոտյան զգացի, որ ես ախր քնել եմ ու ցավ չեմ ունեցել։ Զարմանքս շատ մեծ էր, որ հաջորդ օրը նորից արդեն ուշադրեի, սպասում եմ, որ այսա ցավերը սկսվելու է։ Պարկել եմ քնելու, սպասում եմ անհամբեր, թե ցավերը պիտի սկսվի, որտեվ այդ ցավը արդեն իմ սեփականությունն էր դարը, 2 տարի անթատ այդ ցավի մեջ էր։ Սպասեցի ու տես քնել եմ առանց ցավի։ Նոր մյուս օրը արթնացա, կնոջս պատմում եմ, որ այ կին, ես բժշկված եմ, ցավ չունեմ։ Կինս էլ հանկարծակի ասեց, իսկապես 2 օր դու չես գիշերները տկտկում, ես իսկապես բժշկված եմ։ Ու արդեն համարյա մի տարի անցել է, ես այդ ցավը մոռացել եմ ու բացարձակ ցավ չունեմ այդ ցավը։ Ու այդ օրվանից հետո ոչ մի անգամ ինքը էլ ծնկի ցավը չի ունեցել։ Փառք Աստծո, մենք հավատում ենք եւ ինչպես Աստծո խոսքում է ասվում, հույսը ամոթով չմնաց։ Երկրորդ բժշկությունը, որ իմ հետ կատարվավ, ես վերջի ժամանակները ծառայության ժամանակ, որ հոդացավ էլ ունեի, ուսիս ցավը, աղերի կուտակում էր, օսիխոնդրոս ու ահավոր ձևեր ցավ, որ ձեռքը չէի կարող շարժեի, այդ վիճակի ցավ էր։ Ծնկի բուժվելուց հետո երևի մի քանի ամիս անց սկսեց ուսը շատ ուժեղ ցավալ։ Այն աշճանից ցավում, որ երբեմն ինքը շատ թեթև, երևի սափրվելուց էլ էր ցավում, թեթև բաներ վերս բարձրացնելուց ուսի շատ ուժեղ ցավեր ուներ։ Նույնիսկ մազերս ի վիճակի չէի ես ձերկովս սանրելու, թրաշվելը որ չէի կարում ես ձերկովս, պաստորեն ձերքս այս վիճակից բարձր չէի կարող բարձրացնել։ Երբեմն ցավը շատ սուր է լինում, երբեմն մի քիչ թեթևանում էր, բայց միևնույն է ինքը ծանրություններ չէր կարողանում բարձրացնել։ Ծառայության ժամանակ հենց եկեղեցում ես այնտեղ կանգնած էի կարգ ու կանոնի ծառայության մեջ, այդ պահին բերեցին մի հատ անթամալուս տղայի, որ բարձանար բեմ։ Բեմը բարձանալու ես փորձեցի իրեն օգնել։ Այդ պահին զգացի, որ իսկապես իմ թևը չի ցավում, առաջ չէի կարողանում նույնիսկ մի բաժակ վերցնել այդ ձեռքովս, ցավը ահավոր էր։ Ես այդ անթամալուս տղային օգնեցի բարձրանալ ու զգացի, որ թևս չի ցավում։ Ու արդեն ուրախությունից սկսեցի այդ թևի շարժումներ անել, որ համոզվեմ իսկապես թևի ցավը անցել է։
զգացի, որ իսկապես թևի ցավը, այս սուսակավը քնրի վերացել է։ Ու փարկ ասու էս արդեն քանի ամիս է անցել է, բացարձակ չի կրկնվել։ Ես միշտ կասկածում էի, որ ասում են հա բժշկվա, բայց իմ վրա զգալով արդեն զգացի, որ այդ կասկածանքի տեղ չկա։ Իրականությունը, Աստծո զորությունը հզոր է, ու բժշկող զորությունը իսկապես գոյություն ունի ու բժշկում է, ոնց որ առաջ ա եղել, հիմա նույն ձևի Հիսուսի բժշկությունը կա, փառք Տիրոջը։ Իր վրա զգալով բժշկության հրաշալի փաստը, նա հասկացավ, որ Աստծո զորությունը իրականություն է և հզոր է։ Մեծ և զարմանալի են քո գործերը, Տեր Աստված, արդար և ճշմարիտ են քո ճանապարհները, ով սուրբերի թագավոր։ Աստված հողի փոշուց շինեց մարդուն, նրա ռնգերի մեջ կենդանության շունչ փչեց, և մարդը կենդանի հոգի եղավ։ Աստված մի խորքուն բերեց Ադամի վրա, և նա քնեց, ապա նրա կողի ոսկրերից մեկն առավ և տեղը միս լցրեց, և այն կողի ոսկրից, որ Ադամից վերցրել էր, մի կին շինեց, և նրան բերեց Ադամի մոտ։ Ադամն ասաց. Սա հիմա ոսկորը իմ ոսկրից և մարմին իմ մարմնից։ Սրա պատճառով ամուսինը կթողնի իր ծնողներին և նրան կհարի, և մեկ մարմին կլինե։ Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, արու և եկ ստեղծեց նրան։ Աստված օրհնեց նրան և ասաց. Աճեցեք և բազմացեք, լցրեք երկիրը և տիրեցեք նրան։ Եվ Աստված տեսավ, որ բոլորն ինչ ստեղծել էր, ահա շատ բարի է։ 98 թվականին, երբ որ ամուսնացա, ամեն ինչ նորմալ էր ինձ մոտ։ Հետո մի ամիս հետո սկսվեցին ոնց որ պրոբլեմները։ Իմ մոտ կանանցի պրոբլեմներ սկսվեցին, որ գնացինք բժշկի, իրանք ասացին, որ դու կիստա ունես, որը իծն է, դեռ կիստա, և պետք է վիրահատվես։ Կիստաները լինում են տարբեր տեսակի, սկսած հասարակ բարվորակից, ընդհուպ միջև չարվորակ։ Եթե որ կինը դիմում է գինեկոլոգին, անպայման պետք է հասկանալ, ինչ կիստա է, և առաջարկել բուժում։ Միայն մի դեպքում է, որ կնոջը պետք չի վիրահատել, դա ֆունկցիոնալ կիստաներն են, այդ ժամանակ պետք է 1-2 ամիս հետևել, եթե կիստան վերացավ, ուրեմն որևիցե բուժում չկա, և հետագայում կարելի է հորմոնային բուժում անել, իսկ եթե ոչ, ուրեմն այդպիսի դեպքերում անպայման պետք է վիրահատական միջամտություն։ Այն դեպքերում երեխա հղիությունը չի լինում, երբ որ դեպքերը ուշացած են լինում, երբեմն դերմոյթնի կիստան կարող է վերածվել չարվորակացման, ու որպեսզի հասկանալ դերմոյթ կիստան բարվորակ է թե ոչ, նախապես կատարվում են որոշակի քննություններ, որոնք թույլ են տալիս մեզ հասկանալ, ինչ վիճակում է գտնվում ծվարանը, կա չարվորակացում թե ոչ, և համապատասխան ընտրվում է վիրահատության ուրեմն ծավալը։ Օգոստոսին ամուսնացանք և փետրվարին ես վիրահատություն տարա։ Վիրահատությունից հետո իմ բժիշկ ասեց, որ մի տարի հետո դու կարող ես հղիանալ և երեխա ունենալ։ Վիրահատության ցավոք սրտի դիմում են ուշացած դեպքերում, երբ որ փողերը բացի նրանից, որ փակ են լինում, նրանք նաև կորցնում են իրենց շարժականությունը, կորցնում են իրենց ֆունկցիոնալ գործոնները։ Նորից էլի 6 ամիս անցավ, էլի չէին կարող երեխա ունենայինք,
Այդ երեկամների խնդիրներ ունեցավ կինս։ Բարձր ջերմությունով տեղափոխեցին ինձ հիվանդանոց ու ասացին, որ երեկամնա ու երեկամս արդեն այն վիճակներ, որ մեզ չէր արտադրում, բռնեցին, կատետերիզացիա արեցին։ Այդ ժամանակ այդ բժիշկը տեսա, որ նորից մեզ չի արտադրվում, ասաց պետք է շտապ վիրահատություն կատարենք։ Վիրահատություն չարեցին եւ մեզ սկսվեց երկրորդ օրը արտադրվելը նորմալ վիճակում։ Հետո դրանից հետո այդ բժիշկը ասաց, որ թեկուզ դու լավ ես, մեկ դու չես կարա երեխա ունենաս, որտեւ քո մոտ համ կանանցի, համ էլ երիկամներից խնդրեմ կա, որ ունեն այդ ժամանակ հղիության ժամանակ ընդհանրապես ավելի ոնց որ սրանում է երիկամները, դրա համար չես կարող ունենալ երեխա, կսրանա, քո վիճակը կբարթանա։ Ոնց որ ամեն ամիս ես անհամբերությամբ սպասում էի, տեսնեի այս ամիս հղիացել եմ, թե չէ, ու շատ ծաներ էր, որ հանկարծ տեսնեի, որ չեմ հղիացել, կարողա նստեի լաց էի գիշերները, իմ համար ահավոր ծաներ էր։ Սիրելի, թանկագին, քաղցր իմ բալիկ, երբևիցե կտեսնեմ քո անուշիկ դեմքը, կկարողանամ կրծքի սեղմել գլուխդ, շոյել մազերդ։ Հետաքրքիր է, ինչպիսին կլինեն քո մազերը, ուղիղ թե կանգուր, սև թե ոսկեգույն։ Երբևիցե կլինի, որ գրկեմ քեզ, օր-օր ասեմ քո ականջին, որ ձերքերիս մեջ քնես խաղաղ ու երջանիկ քնով։ Ինչպիսին կլինեն քո աչքերը, քո ժպիտը, երբ արթնանաս ու վազես իմ գիրկը, ինչպիսին կլինի քո ծիծաղը։ Երբևիցե կլսեմ քո ծիծաղը, երբևիցե կուրախանամ քո ուրախությունով։ Երբ որ տեսնում եմ, որ կողքից ինչ-որ մեկը իր երեխային գուրգուրում է կամ սիրում է, ես էլ եի ուզում այդ դառնալ, ու իմ մոտ այդ զգացմունքը ինքամ ուժեղ էր, որ ասում է, Աստված ջան, ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկի ուրախության վրա ոնց որ նախանձով նայեմ, ես ուզում եմ, որ իմս ունենամ ու իմ ընտանիքը լիակատար ուրախությունով լցված լինի։ Եվ այդ ժամանակ ես գիտեի, որ քույրս հավատքի մեջ է, եւ մեր հարևանները նույնպես հավատքի մեջ են, միշտ ինձ ասում էին, միայն դու հավատա Աստծուն։ Գնացի քույրիկիս մոտ եւ ասացի, կլինի, որ դու քո աստվածաշունչը տասից ես սկսեմ կարդալ, որտեւ ես տեսա, որ բժիշկներից օգուտ չկա։ Գնացի եւ աստվածաշունչը բերեցի, սկսեցի կարդալով։ Երբ որ ես գործից գալիս էի, տենում էի կինս ամեն օր Բիբլիա է կարդում, աստվածաշունչը, ասում էի կնոջս, ասում էի, ինչ ես կարդում, ես այդ վաղ չէի հասկանում, հլա հավատքի մեջ չէի։ Նա ասում էր, կարդում եմ, ուղղակի խնդրում եմ Աստծուն, որ ինձ Աստված երեխա տա։ Ու այն պահը կարդացի, որ Ղուկասի մեջ այդ կինը, որ արունահոսությունով տարապում էր եւ ոչ մի բժշկներից ոչ ման չէր կարողացել, գալիս է Հիսուսին, ասում է, միայն որ կպնեմ նրան, կբժշկվեմ։ Ու նույն ձև ես կանգնեցի, ասեցի, Հիսուս, ես քեզ կպնում եմ հավատքով, ու ես հավատում եմ, որ դու ինձ կտաս երեխա։ Երկու տարի հետո հղիացավ կինս, որ գնացինք բժշկի, բժիշկները ասեցին, դա հրաշք է, սա բժշկության մեջ այդ ձև իրավիճակ չկա, որ այդ օրգանիզմով ինքը հղիանա։ Բայց չանցավ երկու ամիս ու իմ մոտ վիժում ստացվեց, ու այդ ժամանակ ոնց որ հրաշքը պրծավ, ու ինձ թվաց, թե ես ոնց որ սենց ահավոր դիպրեսիոն վիճակի մեջ ընկա։ Վիրահատող բժիշկը ինձ ասեց, ես չէի ուզում ձեզի ասել, որ դուք բաժանվեք, որտեղ ձեր մոտ ըստ մեր դիագնոզների երեխա դուք չեի կարող ունենա, տեսնում եք, որ դուք սիրով ամուսիններ եք, 4 տարի գանում եք, բժիշկի գալիս եք, ոնց մի նպատակ ունեք, երեխա ունեք, մի քիչ չի ուզում ձեզ հուսախապանեինք, որ չբաժանվեիք։ Դե շատ դեպքեր առնում, այնքան ասեց, որ տենց ասում ենք բաժանվում են, էլի։ Դե մեր մոտ ընդունված է, որ մի տարի, երկու տարի, երեք տարի չեն ունենում, արդեն ինչ որ սկսում են կողքից խոսակցությունները, բան։ Այդ ժամանակ ամուսնուս միշտ ասում էի, կար կուզես, արի ավելավա ոնց որ իրարից բաժանվենք, դե ճամը գիտություն չունեի, որ դա Աստծուց չի բաժանությունը, բայց իմ ամուսինը ասում էր, չէ, երբեք դա չի լինի, մենք կունենանք երեխա, թե կուս չունենանք է, ոչինչ բան չկա, ուրեմն Աստված տենց էր պատրաստեն մեզ համար, բայց նա գիտություն չուներ, որ աղոթենք եւ Աստծուն խնդրենք, Աստված մեզ կտա։ Աչքերս,
կարոտ են մանկան աչքերի, ձերքերս կարոտ մանկան գգվանքի, որքան եմ ուզում սեղմել իմ կրծքին ու լուր վերապրել այդ պահանգին, տեսնում եմ շուրջս շատ երեխաներ, խաղում են, ճչում, ուրախ վազվզում, բոլորի համար օտար եմ մնում, օտար ու մենակ, շրջում, աղոթում, հույսս անավարտ ունայն չի մնում, նորից ու նորից ես քեզ եմ դիմում, մայրության շնչով լցրու իմ հոգին, հավատում եմ քեզ, հայրին, երկնային։ Հետո անցավ որոշ ժամանակ, քույրս երբ որ եկավ, ոնց որ ինձ մխի թարելու, ինձ հետ խոսում էր, ասում էր, ոչ, դու միայն հավատա, ու այդ ժամանակ ոնց որ Սուրբ Հոգին ներսից ասաց, միայն դու հավատա, եթե Աստված մի անգամ տվել է, ուրեմն էլի կտա, ու ես հավատքով վերցրեցի այդ խոսքը, ասացի, Աստված ջան, ես հավատում եմ, եթե դու մի անգամ ինձ տվել ես, ուրեմն էլի դու կարի Աստված, դու ինձ կբժշկես ու ես կունենամ երեխա, չանցավ մի տարի ու ես հղիացա։ Երբ որ գնացինք նորից բժշկի, բժիշկը շատ ուրախացան իրանք է, բայց իրանց մեջ է կասկածան կար, կարող է երեխին չմնա իր օրգանիզմի մեջ, որովհետև իրանց ասելով ինքը շատ թույլ օրգանիզմ ուներ, որ իր վիճակի չէր, որ երեխա ունենար։ Ու հղիության ընթացքում հա դա էլ ասեմ, որ ոչ մի երիկամներից պրոբլեմ, ոչ մի կանանցի պրոբլեմ իմ մոտ գլուխ չբարձացրեցին, որովհետև դա Աստծո հրաշքն էր, Աստված ինձ բժշկել էր գերբնական։ Երբ որ 6 ամսեկան էր տղաս, սկսեց ինձ վատը զգալը, հետո գնացի բժշկի, իմացա, որ ես նորից հղի եմ երկրորդով, ամուսնուս ասեցի, ամուսինս չհավատաց, ասում է, դա անհնարին բան է, ոնց որ առաջինը իրան թվեր, թե որ հրաշքով ենք ունեցել, երկրորդ էլ չենք կարա ունենանք, դա անհնարին, ասում է, կարող է ինչ-որ մի բան շփոթում կա, ասեցի, չէ, կարեն, իրոք ես հղի եմ։ Դրանից հետո ես է եկա Աստծուն, ապաշխարեցի, ընդունեցի Աստծուն ինձ ինձպես Տեր ու Փրկիչ։ Ու փառք Աստծո Հիսուսին, որ ես ինձ բժշկել ու ես կարողացել եմ երեխա ունենամ ու մայր դառնամ, դա մեծ երջանկություն է իմ կյանքում։ Ամեն բարի պարգև Աստծուց, լույսի հորից է գալիս, նրա կամքը բարի և հաճելի է։ Իրեն հավատացողներին նա չի ամաչեցնի և հույսն անկատար չի թողնի։ Նա է մարդուն շունչ ու հոգի տվողը։ Նա է կյանք տալիս արգանդում եղած պտղին։ Նրա ձեռքերն են կերտում այս անձեռակերտ հրաշքը, որը կոչվում է երեխա, մարդ, բանական արարած։ Իր նման ստեղծագործ, իր նման արարող, իր նման կառուցող, սակայն իրեն հավասարվելու անկարող։ Ողորմած է նա ու բարի, ուրախություն է պահված իրեն որոնողների համար, բարի պարգևներ ունի իրեն մոտեցողների համար, և տալիս է ամենքին, ով հավատում է նրա ամենակարող ուժին ու սքանչելի զորությանը։ Ծիծաղով է լցնում ուղամիտ մարդու բերանը, ու զվարթություն է տալիս շնորհակալ սիրտ ունեցողին, ամենքին, ով խոնարհվում է իր Սուրբ անվանը։ Հիսուսն է նեղությունից հանող ճանապարհը և օրհնության դուռը։